Արա հələ այդ քաջիկին նայ, որ ուզում էր ինձ խաբացնել։ Ես քու վրե դեմ ջղայնացե։ Ինչ ես դոր փող տվի։ Այդքան լավ տղա էր, որ դոր համար պես կանհանգստանայր։ Ադե Մինաս, այսօր վերջի օրն էր։ Դու էլ լավ գիտես, որ այդ փողը չտենք, ինչ էին ասելու իրա մասին։ Ձախ չաստի մեջի խայդարակվել է, հերիք չէ, մի հատ մել որ անունım կպնիր, ես պիտի նեղենայի։ Ադե ես դրա համար չեմ տվել, էլի։ Երկրորդ վաշտի անուն էր ընկնելու։ Դու էլ լավ գիտես, որ չորրորդ վաշտին տես մի հատ կեղտ ա պետք։ Հələ թող քու բախտից գա, սաղ վաշտի դեմը պիտի պատժեմ։ Գիտե թե պիտի խղճամ, ներեմ։ Դու это вообще։ Էն օրը մինչև քնից հանել եմ, գնա ոտեր լվա, ներվերս կերա։ Մենք ինչից կխոսանք, սիգ ինչից ցը։ Հա, բայց իմ ասածն էլ է կարևոր բան։ Չէ, Վարուժ ջան, ոչ թե կուսածդ էլ է կարևոր, այլ հենց կուսածդ է կարևոր։ Այո։ Կարելի է։ Էս ով է։ Առաջինի կուրաժիտներից են։ Եկեք։ Ընկեր է դուրը։ Ինքը վերակարգում է, չկարացավ գար։ Հələ պատմե։ Պատմե տեսնենք, ինչի եք Լևոնին ծեծե։ Բելե ջան, այսօր գիշեր մի լավ դրանց ջարդը տալու ես, չէ՞։ Հա։ Ձեզ եկ խառնեմ իրանց հետ, заодно կջարդեմ։ Վայ, Մելո ջան, հումորդ որ անպակաս տապ է։ Ձեզ ով ասա, որ ես հումոր կինեմ։ Давай, ռադ եղեք ստից։ Փողերն ուղարկել եմ։ Սա։ Հա։ Լուքսին դրանք ու բախտեն տարե։ Դե երևի Մինասենք խառնվել են ու Դու լավ է։ Դու որ Մինասենք իր համար խառնում։ Դե տղերքը երևի չեն ուզեցել, որ իրանց վաշտի պրեստիժը ընկնի։ Պրեստիժ, հա։ Մենք է մեր վաշտի պրեստիժի մասին պիտի մտածենք։ Որտեւ մեր վաշտը VIP վաշտ է։ Գիտես ինչի։ Որտեւ մեր վաշտի ծեկևորը։ Բաբեր։ Բա։ Բայց այդ չի նշանակում, որ այդ տղուն պիտի գցեք գետին ու տշեք։ Ախպեր, թող նորմալ ասեր, մենք էլ բան չէինք ասի։ Եկել ասում է, «Էս ինչեր եք ձեզ թույլ տալիս»։ Համ էլ մենք ինչ իմանայինք, որ ինքը այդ աղջկան ուզում է։ Չհասկացա, ուրեմն այդ նախադասության համար, հա, ինչեր եք ձեզ թույլ տալիս, կարելի է մարդուն գցել գետին ու ծեծել, հա։ Խոսքը ինչի համար է, ծո։ Չէի կրնա իրար հասկանայիք։ Մի մե բառը մեկ հուսածիցդ իմ դուրս չի գա, ինչ անեմ, քեզի պես վարվիմ, հա։ Ինչ դուս կու կադորից։ Եկուց առավոտ, կերտակ կուշկե, նախ Երենայից ներողություն կխնդրեք, հետո Լևոնից, հասկացա՞ր։ Հա։ Էս լինի առաջի ու վերջի դեպքը։ Ապե, բայց թող էսի վաղը չէ թե էլի Երենայի մոտ։ Ինչի՞ ծո, քեզի ինչ եղավ։ Որովհետև մի տեսակ ծախնամ էր։ Ախ, մամա ջան, լսե, քեզի հանձնարարություն կտամ։ Կզբաղվիս էս տեղիկի խնամվածությամբ, լավ էր։ Տանիս իրանց բաղնիկ, կլողցնես, մեջքերն կտրես, ադամներ կճոտկես, կանտովկա է, թրաշ է, մազեր է, սիրուն սանդրես, կխնամված կղրկես բուժկետ, լավ է։ Այ Վարուժ, Վարուժ, ես խնամված չէր։ Ապե, ես ես լուրջ բան եմ ասում, դուք հումորի եք վերածում։ Վերջը աղջկա մոտ է գնալու, ամոթ է, չէ՞։ Տո այ անբիծ, տո այ մակրասուն, այ էլ չգիտեմ ինչ ասեմ, տո դու կհասկնաս, բանակ ես, դու բանակ ես։ Գեղունի հետ խարդուցը կուտաս, մարդը չտանջվի։ Լեյտենանտ Մուսայելյան։ Մուսայելյան, ինչի՞ չես զեկուցել, որ կրտսեր սերժանտ Աղեկյանին ծեծել են։ Չես։ Ինչի՞ ես քեզանից չեմ իմանում, որ քո կրտսեր սերժանտին ծեծել են։ Պարոն փոխգնդապետ, ես դրա մասին չեմ իմացել։ Աղեկյան, հիմա ինձ պատմի, ինչի՞ ես խփել զինվորներին։ Դու առաջինն ես իրանց վրա ձեռք բարձրացրել։ Ասա տեսնեմ, իրավունք ունեիր զինվորի վրա ձեռք բարձրացնել։ Ոչ մի կերպ։ Իսկ ինչի՞ ես բարձրացրել։ Դե հիմա նստի ու գրի։ Արագ։ Այ քեզի պատմություն։ Ո՞վ է վերև հասցրել, որ այդ լագոտները Լևոնին ծեծել են։ Առաջի վաշտի զինվորներից մեկը։ Ինչ, մի հատ երկուսին պիտի դատեն, հա։ Հա։ Լևոնի հարցն էլ ա լուրջ։ Դե երևի կկոչումազրկեն էլի։ Հələ պարզ չի։ Բայց Լևոնն էլ ա, չէ՞, տխա։ Հա, առաջինը ինքն ա խփել։ Բայց դե լակոտներին հասնում էր։ Լավ է, ես չեմ տեսել դրանց Լենայի լուսամուտների մոտ։ Թե չէ իմ ոտներիս տակ կընկնեին հաստատ։ Դու իրավունք չուներ խփել։ Եթե Ելենայի պատուհանի առաջ նման ստորություն էին արել, դու պետք է մեզ ասեիր։ Մենք այդ հարցին ճիշտ լուծում կտայինք։ Ոչ թե խփեիր, Աղեկյան։ Այդ զինվորների գործերը դատախազությունում ա։ Զինվորին ծեծելու համար ներում բեկում չկա։ Աղեկյան, եթե դու չլինեիր տուժող կողմը, դու էլ կհայտնվեիր նույն կարգավիճակում։ Ծո մի լսեք ինչ կերեք։ Հեշ մարդու, հեշ մե թեմային ժամանակ։ Ոչ կխփեք, ոչ կաշիտոն կուտաք։ Սիրուն շնորհքով հանգիստ կապրեք մե վախտում։ Ճոգինք ախպեր։ Դանակը ոսկորիդ հասավ, հա։ Գևոր, ոսկորիդ էլ է ասել, որ այդ խաբար չկա։ Հանկարծ մեր երած թեմաների մասին վերևն իմացել են, մենք եք հայտնվենք իրանց վիճակում։ Հասկացա՞ր։ Բա այսօր Լևոնը բացատրություն չի տալու վիրավորելու համար։ Դայ։ Դո պալաբեք։ Ծնոր սեցի։ Սաղի հետ հանգիստ շնորհքով։ Մեզ կխոսանք եթե թեթևի մեջ։ Պետք եղավ տո կռուբի եք խոսանք, բայց առանց տպոցու, առանց կաշի տոնի։ Հասկացա՞ր։ Հա։ Ներ մնացե դրանց համար էստանք նստենք, գլուխ կար։ Յա, էստեղ աղջնակ էլ կա։ Ինչ ասացիր։ Աղջնակ, նույն ինքը աղջիկ էլի։ Դու երևի նոր եկած զինվոր ես, ինձ լավ չես ճանաչում։ Չգիտես, թե ինչերի եմ ընդունակ։ Ադա լավ ցավը տանեմ, էդի սաղ հեչ անցած են էլի։ Դու ինձ մի բան ասա, ստե տղա վաճառողուհի չկա։ Չէ, տղա վաճառողուհի չկա։ Ես եմ։ Բա խոսքի հիմի ես այս բան եմ ուզում, որ անհարմար ա քեզնից ուզեմ։ Մեր մոտ այդպիսի բաներ չեն վաճառվում, որ անհարմար լինի առևտուր անելու։ Ադա ոնց չեն վաճառվում, ցավը տանեմ, հենա տեղով մեկ անհարմարություն ա։ Արա ես ոնց եմ ներվայնանում էս վիճակից։ Էս սուպերմարկետում մի հատ մենեջերը չկա։ Սուպերմարկետը դուրս է կա։ Լավ ա, հումորի զգացումը տեղն ա, ցավը տանեմ, բայց ես էլ չեմ կարող ձգեմ, գիտես։ Արա քուչինի ֆրաս ես ինչ որ ինձ պետք ա վեկ անեմ, փողը դնեմ գնամ էլի։ Ախր էդ ինչ ես ուզում առնես, որ չես կարողանում ասել։ Գոնե մատով ցույց տուր, ես կտամ։ Այս ինչ վատ վիճակի մեջ ընկանք հորս արև։ Դե ոչ չեմ թուղթ տուր ինձ, թղթեր ունեք։ Հա, ստվարաթուղթ, A4 ֆորմատի թուղթ, թուղթ։ Ա, մեկը ստվարաթուղթ տուր, հա։ Քուրեսի գադուն ա։ Ասացիր ստվարաթուղթ։ Դե ոչ չեմ, էլ մեկը տուր, ինչ էր անունը։ A4 ֆորմատը։ Ա, ֆորմատը, էդի տուր։ Քանի հատ։ Ա, դե մի քանի հատ տուր, քու դե վայ։ Այ ավե։